Պարոն վարչապետ, վերջին ամիսների ընթացքում կառավարության հետ հարցու պատասխանի այս նիստերի ընթացքում մենք մի շարք հարցերի ենք անդրադարձել մեր երկրի շուրջ տեղի ունեցող գործընթացների վերաբերյալ, որոնք առավել ընթացիկ են կամ կոնկրետ դրվագներին են վերաբերվում կամ ավելի շատ մարտավարական քայլերին են առնչվել։ Ես չգիտեմ, թե որքանով է հարցու պատասխանի այս ֆորմատը հարմար իմ հարցադրման համար, բայց կցանկանայի ներկայացնեիք Հայաստանի շուրջ և ընդհանրապես մեր տարածաշրջանում ռազմավարական իրադրության ռազմավարական ձեր գնահատականը։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Խանդանյան, հարցի համար։ Եթե մեր տարածաշրջանում ռազմավարական իրադրությունը գնահատելու լինենք, նախ պիտի արձանագրենք իհարկե, որ միջազգային իրադրությունը ռազմավարական ուղիղ ազդեցություն ունի մեր տարածաշրջանում ռազմավարական իրադրության գնահատականի վրա, և նաև պիտի ասենք, որ մեր տարածաշրջանում տեղի ունեցած իրադարձությունները նաև որոշակի ազդեցություն են ունեցել միջազգային իրադրության հետագա զարգացման վրա։ Իսկ ռազմավարական գնահատական, եթե կարճ ձևակերպելու ունենք, կարող ենք ասել, որ մեր տարածաշրջանում անվտանգության և կայունության համակարգերը դեֆորմացվել են կամ դեֆորմացված են կամ դեֆորմացվում են, ինչը նշանակում է, որ մենք առերեսվում ենք լրացուցիչ անվտանգային մարտահրավերների, այսինքն այն համակարգը, որը ի սկզբանե պիտի ապահովեր անվտանգությունը և կայունությունը մեր տարածաշրջանում, այդ հանգամանքը ակնհայտորեն չի գործում բավարար արդյունավետությամբ։ Եվ այս առումով իհարկե մեր ռազմավարական խնդիրն է այդ դեֆորմացիայի արդյունքում առաջացած մարտահրավերները կառավարել կամ այդ դեֆորմացիայի բերած անհարթությունները հարթել, բայց ինչ մեթոդներով և ինչ ձևերով է դա հնարավոր անել, կարող է լինել վարկած կամ առաջարկ կամ մոտեցում, որ պետք է նոր կոմպոնենտներ ավելացնել այդ անվտանգային ընդհանուր ճարտարապետությանը, ինչը մոտեցում է, բայց փաստ չէ, որ դրանով ինքնին ռազմավարական անվտանգությունը կապահովի, որովհետև նոր կոմպոնենտները կարող են իհարկե որոշ գոյություն ունեցող ռիսկեր կառավարել, իսկ բայց մյուս կողմից կարող են նաև իրենց հերթին նոր ռիսկեր առաջացնել։ Եվ ռազմավարական առումով, եթե հարց տանք մենք, թե ինչն է կամ ով է, որ կարող է ապահովել կամ երաշխավորել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, պատասխանը միանշանակ է, որ անվտանգությունը կարող է ապահովել համապարփակ խաղաղությունը, որովհետև սա շատ կարևոր է, որովհետև մենք պետք է արձանագրենք հարցը ինքնին, թե ով է, որ կարող է ապահովել, ինքնին սխալ է, որովհետև եթե ապահովողը ով է, ինչ-որ մեկն է, դա նշանակում է անվտանգային սպառնալիքը իրականում մեծ է, և այդ անվտանգային սպառնալիքը, եթե նույնիսկ կառավարվում է ժամանակավորապես, խորքային ռազմավարական առումով անվտանգություն կարող է ապահովել խաղաղությունը։ Հիմա հաջորդ հարց, արդյոք իրատեսական է խաղաղությունը կամ հնարավոր է խաղաղությունը։ Այո, իհարկե խաղաղությունը հնարավոր է, բայց նաև պիտի հնարավոր լինի ավելի դետալացված արձանագրել, թե ինչպես է հնարավոր խաղաղությունը։ Պրոբլեմն այն է, որ այստեղ կա երկու կոմպոնենտ։ Առաջինը քաղաքական կամք խաղաղություն հասնելու համար, և երկրորդը խաղաղության հասնելու պարամետրերի մանրամասները։ Ակնհայտ է, որ մենք խաղաղության հասնելու քաղաքական կամք ունենք, այստեղ խնդիրը հետևյալն է, թե ինչքանով մեզ կհաջողվի բանակցային գործընթացի արդյունքում
ձևավորել խաղաղության այնպիսի պարամետրեր, որոնք կարող են ընդունելի լինել Հայաստանի Հանրապետության կամ Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար։ Որովհետև այո, կա տարբերակ, որ խաղաղությունը իրատեսորեն հնարավոր լինի այն պարամետրերով, որոնք սկզբունքորեն ընդունելի են Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար, կարող են լինել պարամետրեր, որ խաղաղությունը իրատեսորեն հնարավոր է այն պարամետրերով, որոնք սկզբունքորեն ընդունելի չեն Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար։ Եվ հետևաբար մեր խնդիրն է կարողանալ իրատեսությունը, ընդունելիությունը և հարցի հետ կապված էմոցիաները և էմոցիոնալ ֆոնը հնարավորինս բալանսավորել և հնարավորինս մոտեցնել իրար և բերել նույն հարթության և նույն դաշտի վրա։ Ինչքանով դա հնարավոր կլինի, ես չեմ կարող ասել, բայց որ մենք ամեն ինչ կանենք, որ դա տեղի ունենա, դա ես միանշանակ կարող եմ ասել, և ես, երբ որ ասում եմ մենք, ես տվյալ դեպքում նաև խոսում եմ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ և խոսում եմ որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահ, որը նաև խորհրդանում ունի մեծամասնություն։ Համեցեք արձագանքի համար, պարոն խանութ։ Դուք նշեցիք, որ մեր տարածաշրջանում իրադրության վրա ազդել է միջազգային իրավիճակը, իրադրությունը և նաև հակառակը, և ցավոք միջազգային իրադրությունը շարունակում է անկայուն մնալ, և որ ամենավատն է անորոշ մնալ։ Արդյոք այս անկայունության և անորոշության պայմաններում այն, ինչ որ մենք անում ենք, և այնքան, որքան, որ մենք անում ենք, բավարար է, և որոշակի հույսերն է շնչում է, որ մենք կհասնենք խաղաղանգրվան։ Նո, գիտեք, արդյոք մենք բավարար չափով ջանքեր գործադրում ենք, դա այնքան պայմանական բան է, որ քան դեռ մենք չունենք, այսպես ասած, տևական խաղաղություն, այդ նշանակում է, որ ինչ-որ մեկը բավարար չափով ջանքեր չի գործադրում։ Ով այդ ինչ-որ մեկը, այդ ուրիշ հարց է, և մենք էլ պիտի փորձենք բավարար չափով ջանքեր գործադրել կամ մեր ջանքերը մեծացնել։ Ինչ վերաբերվում է անորոշություններին, այո, գլոբալ անորոշությունների ժամանակաշրջանում ենք ապրում, բայց մեր անորոշությունները դրանից դառնում են կրկնակի։ Եվ ես կարծում եմ, որ մենք այս արձանագրումով ընդհանրապես, ճիշտ է, այս ամբյոնից մի քանի անգամ ասել եմ, որ մենք ըստ էության ականապատ դաշտի միջով ենք քայլում, բայց նաև պիտի արձանագրենք, որ ինչքան քայլում ենք այդ ականապատ դաշտի միջոցով, այնքան ականները ավելի խտանում են, և սա մեզնից պահանջում է լրացուցիչ ջանքեր, լրացուցիչ շրջահայացություն և լրացուցիչ ճկունություն։